Վանեցյան, շարունակելով պարոն Մելքումյանի հարցը, իրականում, քանի որ դուք էլ նշեցիք, որ եթե նման փորձ արվի, այստեղ հենց ձեր դիմաց, եթե նման փորձ արվի, կփորձենք կանխել, բայց փորձենք փոքրինչ այլ տեսանկյունից դիտել, մեր հապ գործընկերների շատերը կամ ոմանք ունեն շատ բարեկամական հարաբերություններ Ադրբեջանի հետ, որի մենք տեղեկատվական պատերազմի մեջ ենք, և այս պլատֆորմի ստեղծումը, և նաև դուք ասացիք, որ եթե նման փորձեր արվեն, այսինքն որոնք են մեր երաշխիքները, որովհետև սա բավականին ռիսկային է հաշվի առնելով տեղեկատվական պատերազմի դերը մեր օրերում։ Շնորհակալություն։ Մի քիչ ճիշտ ասած, մենք ուշադրությունը հիմա սևեռվում ենք, որ Ադրբեջանը կարող է ինչ-որ մի ձև ազդեցություն ունենալ ստեղ, սա առհասարակ Ադրբեջանի ներազդեցություն կամ տեղեկատվության արտահոսք լինելու հնարավորություն չի լինելու, որովհետև դա վերաբերվում է կոնկրետ ՀԱՊ կանդամ պետությունների մեջ տեղի ունեցող այդ տեղեկատվական անվտանգության ապահովումը, դա չի վերաբերվում մեր ներքին կյանքի, այսինքն Հայաստանի Հանրապետության որևէ այլ մեր գերատեսչությունների հետ չի ինտեգրվելու այդ համակարգը, դա առանձին գործող կառույց է, որը իրականացնելու է միայն ՀԱՊԿ-ի շրջանակներում այդ տեղեկատվական անվտանգության տեղեկատվության փոխանակումը։ Լրացնելու կարիք կա, խնդրեմ։ Որպես արձագանք, բայց նաև ՀԱՊԿ-ը Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովող կարևոր մարմին է, այդ տեսանկյունից ուղղակի փոքրինչ անհանգստություն։ Այո, ես ձեր հետ համաձայն եմ, բայց նորից եմ կրկնում, դա Հայաստանի Հանրապետության համակարգերի մեջ չի ինտեգրվելու այս համակարգը, սա առանձին գործող համակարգ է, որը սպասարկելու է ՀԱՊԿ-ի, միայն ՀԱՊԿ-ին։